Այս պահի դրությամբ որևէ բան տեղեկացնել չեմ կարող։ Իրավիճակներ են եղել մանկապարտեզում, որոնք չեն բխել մանկավարժական կանոններից, անդրադարձներ են եղել այդ մանկավարժական ոչ ճիշտ պահվածքներին, եւ այո, եղել են իրավիճակներ, երբ աշխատակիցներին ասվել է, որ այսինչ բանը այսպես չպիտի լինի կամ պետք է կարգավորել եւ համակարգել մեր աշխատանքը, որը կարծում եմ մեր բնականոն աշխատանքի բաղկացուցիչ մասն է կազմում։ Ես չեմ պաշտոնավարում այստեղ 1.5 ամիս, ես շատ ավելի վաղուց եմ այստեղ պաշտոնավարում, թե ինչպիսի խմորումներ են եղել եւ ինչն է պատճառ հանդիսացել, միանշանակ այլ անձանց փոխարեն պատասխան տալ չեմ կարող եւ չեմ կարող մեկնաբանել, թե ծնողները ինչու են այդպիսի եզրակացություններ արել։ Երբևէ հաստատությունում որևէ մեկի կողմից մյուսի հանդեպ անհարգալից եւ ճնշող իրավիճակ ու մթնոլորտ չի ստեղծվել։ Եղել են աշխատանքային թերացումներ, որոնք բացառապես անհնարինություններ չեն, դրանք այո, մեր աշխատանքի բաղկացուցիչ մասն են կազմում եւ այո, շատ հնարավոր է, որ լինեն այնպիսի իրավիճակներ, որոնք պետք է արժանանան բացատրությունների եւ հաջորդիվ գործողությունների, օրինակ, եթե կա երեխայի հանդեպ ոչ ճիշտ վերաբերմունք կամ ոչ ճիշտ դրսևորում, ուստի դրանք քննարկվել են մանկավարժական աշխատակիցների հետ միասին եւ դրանց իմ անմիջական հսկողության ներքո տվել են ռահավոր պատշաճի լուծումներ։ Ասեմ ավելին, որ աշխատակիցները բազմիցս իրենք են տվել բացատրություններ ու խոսել հետեւյալ կերպ, որ ինչ լավ է, հանգիստ աշխատում ենք։ Չունեմ նման տեղեկատվություն, որ 190 ծնողներ ստորագրել են եւ նման տեղեկատվության չեմ տիրապետում, ուստի միանշանակ պատասխանել չեմ կարող։ Խնդրում եմ այս պահին սրանով ավարտենք, հաջորդիվ այլ մեկնաբանությունների անհրաժեշտության դեպքում պատրաստակամ։ Այսինքն պարզ չէ դեռ, դուք պաշտոնավարելու եք, շարունակելու եք, թե Մասին այլևս խոսակցություններ այս պահին չկան։ Ես այս պահին իմ բնականոն աշխատանքային հունով շարունակում եմ իմ աշխատանքը։ Երեխաները իրենց խմբերում են, իրենց բնականոն հունով աշխատանքները կազմակերպվում են հաստատությունում, աշխատակիցները բարեկիրթ եւ բարեխղճորեն կատարում են իրենց աշխատանքը, ինչպես այս պահին ես իմ աշխատանքը։